Բարև բոլորին, դուք գտնվում եք iGamer-ի կանալիքում, այսօր նկարում եմ Zelda Discount Weekend Stone-ին։ Golder-ի X2-ը բաց համարը գոլ չի գցում, դրա համար ժողովուրդ ջան, քիչ gold եմ գերել։ Լավ, անցնենք մեր Zelda-ին։ Մինչ վիդեոն անցնելու ուզում եմ տեղեկացնել, որ իմ ալիքում խաղարկություն կա, այնպես որ մասնակցեք հղումը նկարագրությունների բաժնում։ Ժողովուրդ ջան, մեր մոտ առաջին գոլդն է, գոլդը գցել է Նայզին։ Ժողովուրդ ջան, ստեղ իրենք արդեն տիտանները իրենց overdrive-ները արել են, փորձենք տենանք կարնամ ուտեմ, Hunter-ը կայնացնում է, չէ, դժվար ուտեմ ժողովուրդ ջան, հեսա, մամոնտը հելավ գլխի։ Ժողովուրդ ջան, ես մեր աղբերը էլիա գոլդ գցում, գոլդը մեր բազա է, ես overdrive-ն եմ, ես overdrive-ը կդնենք, ժողովուրդ ջան, այն overdrive-ը դնում ենք ու սպասում ենք մինչև գոլդը ընկնի մեր վրա, ես Նայզին գալիս է, գոլդը գցելա, բայց իրեն Hunter-ը stop տվեց, հանգիստ գոլդը ուտում ենք, անցնում ենք հաջորդ ժողովուրդ ջան, մեր մոտ գոլդ է, բայց խաղը պրծնում է, բայց ես զազենի եմ արել, եկեք մի հատ կանտեյներ վերցնենք ու մտնենք բացենք, ժողովուրդ ջան, ես արագ մտնեմ գարաժ, արագացու, գարաժը բացել, ժողովուրդ ջան, բացում ենք մի հատ կանտեյներ, մենակ նար չկա, որովհետև էսի առանց նարի ինքը սայթ է, ժողովուրդ ջան, տենանք ինչ է տալիս, 125-ը տուրոն, ասում ենք յախ, ժողովուրդ ջան, մեր մոտ գոլդա բոյնյա կարտայում, ես տիտան շիգը ինձ խփում էր, դրա համար overs իրա վրա ծախսիմ, այն անդեղ Hunter կա, ինձ թվում ենք stop ատալու, դրա համար ստեմ ինձ չերու կայնենք, ժողովուրդ ջան, թռանք երան, լավ շնորհավորում ենք, ժողովուրդ ջան, զվանկա ստացա, անցենք գոլդերին, 10,000 կրիստալ ունեմ, հիմա մտնենք մի հատ գարաժ Smoke-ը ուրիշ տանենք, ժողովուրդ ջան, հենց մի երևի 13-12 շակ կլինի, արագ ուրիշ տանենք, որ կարանամ ստեղ առանց նարի եմ խաղում, որ կարանամ նորմալ մարդկանց սպանեմ, արագ զանգես լցնեմ, էլի ժողովուրդ ջան, արագ ուրիշ տանք, չէ, ոնց որ 13-ից ավել է ալնում, ժողովուրդ, մի 15 կգնայց թումա, 15-երոր շակ ու սկարից ալնում ես, ժողովուրդ ջան, լավ, մեր մոտ գոլդ ագրե, ոնց որ թե Red Alert կարտեմ, ժողովուրդ ջան, հիմա գինանք տեղը գտնենք, տեղը տեսնում եմ գոլդ ու դիակցում, փորձենք վերցնենք, վայ, դիկտատորը հեսա կուտի ինձ թումա, ժողովուրդ ջան, լավ, դիկտատորը կերա, շնորհավորում ենք, անցնում ենք, հենց վիդեոն անջատվեցի, ժողովուրդ ջան, մի հատ է մեր մոտ գրես կորուբուցի, X2-ի ժամանակ դվայնը է սիրենը, թույն է, այս դիկտատորը կայնա ստեղ, հեսա չի թողելու, անցնենք, ժողովուրդ ջան, բայց փորձենք, ա, գաուսը մեզի սպանեց, շնորհավորում ենք էլի դիկտատորին, մեր մոտ գոլդա բապրուս կարտայում, ժողովուրդ վրես կյանք համբրա չկա, բայց սիրանությունը մարդիշկանեմ, ինձ առաջ եթում ենք, որտև բեզնարի ռուբրիկա է, սիպետ ինձ սպանում են ժողովուրդ ջան, տենանք ով վերցնում, մասնենք հաջորդ գոլդին, վերցնում Այքուլը, ինքը չիտեր է ժողովուրդ ջան, լավ չենք, մեր մոտ գոլդը Յորքշիր կարտա եմ ժողովուրդ ջան, գոլդի տեղը տեսել եմ ցենտրա, overdrive ունեմ, կփորձենք overdrive-ով մի բան անենք, ժողովուրդ, ստելիքը մարդ կա արդեն, բայց սաղ մեր կամանցեն overdrive-ը դնում եմ, բայց հիմա ստել չկար, տենանք ով վերցնում, վերցնում է արխիվը, ժողովուրդ ջան, գոլդի տոշկեն մի անգամից իմ մոտ հայտնվեց, հիմա ինձ թվում է 100%-անոց իմ գոլդն է, հա, 100%-ը սի վերցելում, ժողովուրդ ջան, ես վստահ եմ ուժերի վրա, ստեմ հատ Hunter կռում անդամեն է եկե, իրեն հեշտու հանգիստ ես սկսվանեմ կամ բրդկը բրդեմ, ժողովուրդ, լավ, ապցիշկա եմ անում, որովհետև չի լում առնց ապցիշկին, չի գցում, ապցիշկա է, որ չեմ անում, չի լում ուտել, լավ, անցանք, մեր մոտ Լեռնիկը գոլդը գցե, ժողովուրդ ջան, գոլդը հեսա գտնենք, գոլդ է սա ցենտրա, ժողովուրդ ջան, բայց ընդել լիքը մարդ կա, հնարավոր չի է, ստեղ գոլդ ուտեմ, ռեֆլեքսով ապտիշկա եմ անում, ժողովուրդ ջան, լավ, անցանք հաջորդ գոլդին։
Մեր լեռնիկ աղբերելի է գոլդքսե ժողովրդյան, գոլդտեղը տեսա իրանց վազում էր, արագ եթանք վերցնենք, դենանք կստացվի, ինձ թվում այս գոլդը կակարանան վերցնեմ ժողովրդյան, ես մեր աղբերը թռավ էպիկ ուտում էր, բայց չկարացավ, գոլդը վերցնում եմ ես, ժողովրդյան լավ, այսքանով ավարտում եմ ես իմ ZLP-ն, եւս մեկ անգամ հիշեցնեմ, որ իմ ալիքում կոնկուրս է, մտեք ու մասնակցեք, լավ պրիզներ են իսկականից, ժողովրդյան. Իսկ ես ասում եմ, հաջողություն, ցտեսություն։